դուք Հայաստանի տարածքային ամբողջականությունը ինչքան եք համարում։ Հիմա դրա ժամանակը չի։ Հայաստանի տարածքային ամբողջականություն, Հայաստանի Հանրապետությունը այնքանը, որքան իր զինվորը կարող է կանգնել։ Այսքանը։ Ինձ համար Հայաստանի Հանրապետության ամբողջականությունը տարածքային ոչ թվերով է, ոչ սահմաններով է, ոչ այս վերջի շրջան են մարդիկ հիշել Ալմատա, Սովետական, ԽՍՀՄ, ես այսինքն այս տարիների էլ չէ, վերջին ընդամենը 1-2 տարվա ընթացքին 2018-ից 2020 թվին ոչ մի հայ մարդ Ալմատայի մասին չի լսել պայմանագրերի եւ այլն, ոչ մի հայ մարդ այլ պայմանագրերի ու եւ այլն տեսակների մասին չի լսել ամբողջացնելու համար, ասեմ։ Ընդամենը մի տարի առաջ Հայաստանը 29,800 էր ըստ ինչ որ հանրագիտարանի։ Հիմա 29,743 է ըստ երևի մեկ այլ հանրագիտարանի։ Վաղը ինչ է լինելու, երևի 28,000 ըստ մյուս հանրագիտարանի։ Ես այս երկրի վարչապետը չեմ։ Ես կարող եմ եւ սխալվել, կապարներ հայտնել, բայց երկրի վարչապետը պատասխանատվություն ունի, հատիկ-հատիկ պատասխան տալու իր ասած յուրաքանչյուր խոսքի համար։ Հատիկ-հատիկ։ Եվ չի կարող լինել մի երկրի վարչապետ, որ չգիտի ինքը կադաստրի թուղթ ունի, 1800-ը, 29,743-ը, թե այլ թիվը։ Սա փաստն է, ես չեմ ասել, չեմ կարող հիմա ասել ուղղորդվում են կամ չէ, բայց իրենք իրավասություն չունեն տրամաբանությամբ, ենթադրությամբ եւ տրամաբանությամբ ուղղորդվող են, ապա ինչ են, երկրապա ինչ գործ ունի մարդկանց, երկրորդ անգամն է, ինչ գործ ունի մարդկանց, ասենք ընդվզումը, արտա ինքնաարտահայտությունը փորձելու կամ ինչ-որ միջամտություն, այս երկիրը ոստիկանություն չունի կաշանակ եւ որևէ ձևով, եթե երկրապահ կլինի կամ որևէ այլ, չգիտեմ, ուժ կլինի, կառույց կլինի, ինչ կլինի, եթե որևէ կերպով կմիջամտեն, ուրեմն նրանք գործեն եւ պատասխանատու են եւ ամբողջ պատասխանատվությունը իրենց վրա։ Նշանակում է նաեւ, որ մեր երկրում ոչ իշխանություն կա, ոչ օրենք է գործում, ոչ էլ ոչինչ։ Ամեն մարդ հետեւաբար թելադրում են, որ ամեն մարդ սեփական ինքնագործունեությամ կարող է զբաղվել։ Այո, ինչպես որ ասենք, որ այսպես է լինելու, եթե ինքնություններ լինեն առաջիկային։